ինչ գնաժամ մի մեջ, այս ձևակերպմամբ դուք ինչ նկատում ունեք, գուցե այն, որ Լեռնային Ղարաբաղի հակամարտության կարգավորման վերաբերյալ բանակցությունների վերաբերյալ ունեք դժգոհություններ, վտանգություններ, և ինչ կարծիք ունեք 2020 թվականին սպասվող Արցախում նախագահական ընտրություններում առաջադրված թեկնածուների վերաբերյալ? Չգնաժամ է, որովհետև առաջին հերթին դեռևս այդպիսի բանակցություններ կան, դեռևս կան մադրիդյան սկզբունքներ և դեռևս կան դրանց շուրջ բանակցություններ, դա արդեն չգնաժամ է, դա ազգային չգնաժամ է, դա ապագայի ապագան բացառող չգնաժամ է, մադրիդյան սկզբունքները սեղանին են, բանակցությունները մադրիդյան սկզբունքների շուրջ և վերաբերյալ են, թե ինչպես պիտի ըստ դրա կոնկրետ դեմարկացիայի և դելիմիտացիայի ենթարկեն Հայաստանի մարմինը ըստ այդ սկզբունքների, միգուցե և դեռևս նախագիծ չկա, բայց գործընթացը կա, ոչ թե չի բավարարում, մենք արմատապես կտրականորեն դեմ ենք դրան, մեզ չի բավարարում հայկական ԽՍՀ-ի իրավահաջորդությամբ իբրև թե անկախ Հայաստանի Հանրապետություն ունենալու հանգամանքը, պետք է այս խոսքը, մենք առաջարկում ենք առաջին Հանրապետության իրավահաջորդությունը ընդունել, հայկական ԽՍՀ-ի իրավահաջորդության փոխարեն, հրաժարվել Ստալինի տված կեղծ վկայականից և վերցնել փոշուտակ ծածկված մեր հայրենական անձնագիրը, որը նաև միջազգային իրավունքով հաստատված է, սրա մասին ենք խոսում, այս մակարդակի, այս մասշտաբի փոփոխություններ պետք է տեղի ունենան, որպիսի Հայաստանը կարողանա վերակերտվել, Հայաստանի Հանրապետությունը վերակերտվել կարողանա, բնականաբար Արցախը ներառյալ, Արցախը Հայաստանի մաս է, միջազգայնորեն ճանաչված Հայաստանի Հանրապետության տարածքի մաս է, և այս խեղկատակությունից և աջպարարությունից պետք է դուրս գանք, 91 թվականից մեր վզին փաթաթված այդ անկախության թատրոնից, Արցախը ամբողջությամբ ավարտենք Հայաստանին դեյյուրե միացնելու ինտեգրելու գործընթացը, Հայաստանի Հանրապետության տարածքային ամբողջականության համատեքստում դեօկուպացիայի միջոցով։ Նախագահական ընտրությունները անընդունելի են, Հայաստանի Հանրապետության տարածքի մի հատվածում չեն կարող լինել նախագահական ընտրություններ, իբրև թե անկախ պետության կարգավիճակի համատեքստում, և բնականաբար այս հարցը ևս շատ մտահոգիչ է, որովհետև երբ խոսվում է Արցախի սուբյեկտության էլ ավելի մեծացման մասին, ապա խոսում ենք Արցախը Ադրբեջանի տարածք տարածք Ադրբեջանին հանձնելու հնարավորությունը մեծացնելու մասին, մեկը մյուսով ուղիղ պայմանավորված է, եթե ինչքան Արցախը հեռանում է Հայաստանից, մեր Գևորգ Սաֆարյանի միտքը այնքան մոտենում է Ադրբեջանին, կույր է պետք լինել սա չտեսնելու համար, իսկ կուրություն խաղալը արդեն շատ վտանգավոր է, աչքերը փակ քայլող մարդը գնում փոսն են գնում, հենց դրա մասին էլ խոսում ենք, որ չգնա փոսն են գնում։